Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից։ Ներս բարև ձեզ։ Դուք միացել եք երկրի թիվ 1 Talk Show-ին։ ԳՆ-ն աշխատանքի ժամանակ հաց վաճառեց Արսենին և հենց այդպես էլ սկիզբ դրվեց նրանց ծանոթությանը։ 2003 թվականի տարեմուտին, հունվարի 1-ին, ԳՆ-ն ու Արսենը որոշեցին համատեղ կյանք սկսել և ընտանիք կազմել։ ԳՆ-ի պնդմամբ ընտանեկան դժվարությունները սկսվեցին խանդի պատճառով, երբ ամուսինը արգելեց նրան աշխատել։ Նա կասկածում էր, թե ես եմ, ասեմ, եթե ես եմ ներեգություն արտահայտությանս համար, ասեմ, հեռու գնա, նա անտաս շուտ ուզում է իմ հետ հարաբերություններն ունենար։ Ժամանակի ընթացքում վեճերն ու միմյանց չհասկանալը դարձան ամենօրյա սովորական երևույթ, թե ամուսինների, թե նրանց երեք երեխաների համար։ Ամենահարմար տարբերակը տանից հեռանալն է։ Վերջին 1 տարին 2 մասի է բաժանվել Չերքեզյանների թե 3 սենյականոց բնակարանը, թե ընտանիքը։ Թող գնա որտեղ ուզում է, ոնց ուզում ապրի, եթե իր համար չկամ, իր համար մեռած է։ Ամուսինների մշտական վեճերի, խանդի դավաճանության, ինչպես նաև 2 մասի բաժանված տան ու ընտանիքի մասին, երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Բաժանեք 2-ի, կիսաբաց լուսամուտներից ներս։ ԳՆ-ն և իր ամուսինը վերջին 1 տարին չեն կարողանում կիսել ոչ միայն կենցաղը, այլև տունը, երեխաներին և նախկին կյանքում համատեղ ունեցած ամեն ինչ։ Եկեք խոսենք ԳՆ Աբրահանյանի հետ առաջին այս մասին։ Դիմավորեք։ Բարի երեկո ԳՆ, և այսպես ինչպես սկսվեցին այս խոսակցությունները ձեր ամուսնու հետ։ Նա սկսում էր իբր խանդել, իբր տե։ Ես ասի լավ, որ խանդում ես, ոչ բերում ես, ոչ օգնում ես, ոչ մի բան։ Խանդը ինչ կերպ էր դրսևորվում, օրինակ դու քայլում էիք փողոցում, նա տեսնում էր իբր մեկի։ Ոչ, որ աշխատում էի։ Ինչ էիք աշխատում։ Ահա լավաշի փռում։ Մինչև խանդի պրոցեսը սկսելը, դուք աշխատել եք այդ վայրում։ Շատ տեղեր եմ աշխատել։ Այդ վայրում։ Այդ վայրում էլի աշխատել եմ, այո։ Կար ինչ-որ մեկը, ում նա կոնկրետ խանդում էր, թե պարզապես խանդում էր։ Պարզապես խանդում էր։ Չկար արդ։ Ոչ, ում հետ որ աշխատում էի, ես սկսում էր խանդել ինքը։ Ում հետ որ ասենք աշխատում էի, ընդունվում էր այդտեղ աշխատելու, ուրեմն դա իմ սիրածն էր։ Ասպի լավ, եթե խանդում ես, չես բերում, չես օգնում, ոչ մի բան երեխեքին չես նայում։ Ոնցն ես կշարունակի, ինչպես։ Այսինքն ձեր տանը դուք էիք աշխատում։ Այո։ Ինքներ էր աշխատում, բայց ինքը այդքան չէր պահում, չէր նայում երեխեքին ինչքան որ ես։ Ես ճիշտ եմ հասկանում, որ մինչև այս խոսակցությունները ձեզ մոտ ամեն ինչ լավ է եղել։ Չէ, ասի, չէ։ Ինքը ծեծելա, կեսորս էլա ծեծե, շատ ծեծե, ոչ մի բանով չի օգնի։ Ինչի համար էին ձեզ ծեծում բոլորը։ Չեն ուզեցե, կեսորս չի ուզեցե։ Առաջնահերթ կեսորս ասելա, որ ինքը իմ տունը հաշ չպետք գա։ Այսինքն կներեք, եւ կեսորն է ձեզ ծեծե, եւ ամուսինը։ Այո, եւ կեսորս եւ Արսենը։ Իսկ ծեծելուց հետո ինչ քայլեր եք արել դուք։ Ինչ քայլեմ, էլի որ ես ոչ մի բան չեմ կարացի անեմ, քանի որ ես ոչ հայրուն էի, ոչ մայր, եղբայրս էլ իր ընտանիք ուներ, ոչինչով, էլի դենս կդրած նստում էի, ասում եմ։ Դուք կեսորի հետ համատեղ եք ապրել։ Մի տան մեջ, բայց նա ինձ չէր սիրում։ Ինչքան ժամանակ եք համատեղ ապրել։ Եվ մի 3 ամիս։ Հետո ինչու բաժանվեցիք։ Մահացել է կիսուրս։ Հա, նրա մահացել։ Այսինքն այդ 3 ամիսների ընթացքում նա այնքան է ձեզ տեսել, որ մինչև օրս չեք կարողանում մոռանալ։ Այո, ոչ, անգամ նա իմ աչքի առաջ իմ իր աղջիկաս իսկ ծեցի պատճառով մեջը շպրտելա։ 3 ամիս, եթե 3 ամիս եք մահացել։ 3 ամիս ներեգություն, ասենց ասեմ ձեզի։ Մենք մոտ 4-5 ամիս միասին ենք եղել։ Կիսուրս, Արսենը, Կեսրարս։ Ձեր երեխան քանի տարեկան էր։ 10, դա ծնված չէր աղջիկս։ Ասում եք ծեծել էր աղջիկ երեխային։ Աղջիկս 2003 թվականի սեպտեմբերի 21-ին ծնվեց, հետո 3 ամսական դարավ աղջիկս, ու ինքը իմացավ իրեն կարակով հիվանդա, ասեց, եթե ես չեմ ապրելու, քո աղջիկն է չպետք ապրի։ Օրոցի մեջ վերցրեց ու շպրտեց։ Ու իմ աչքի առաջ այդ ամեն ինչը եղել։ Անկամ Սուսանան, ամուսնուս քույրը, մեսնակում կայնած եղե տեսելա։ Ձեր ամուսինը ներկայ է եղել։ Ու՞։ Ու ասել է, եթե դու միա ձեն հանես, ամեն ինչը մենք քո գլխին ենք թափելու։ Ձենդ գծի սուսում նա տեղ նստի։ Դրանից հետո ինչ շարունակություն ունեցավ սկեսուրի հետ ձեր հարաբերությունները։ Ընդհանրապես ես ու կեսուրս իր հետ չենք խոսում։ Բացարձակապես մենք իր հետ չենք շփվում,
նա նույնիսկ ասում էր, որ ես քեզ չեմ կարա պահեմ, գնա, թող տնից գնա, Արսենին ասում էր, ես կապիկին չեմ ուզում տեսնել իմ տան մեջ։ Իսկ ինչի էր ձեզ դեմ, և ինչի էր կենթանու հետ համեմատում։ Որովհետև կիսուրս կեսրարից ընկերոջ աղջկան էր ուզում Արսենի հետ ամուսնացներ։ Եվ հետո Արսենն ասեց, չեմ ուզում իրան, որտեղ մենք ոնց որ մանկուց իրար հետ մեծացած լինենք, ես գանիրին եմ ուզում ու նա ինչ չի էր սիրա, այսպես ասեմ։ Լավ, մի քանի ամիս և ձեր վատ պահվածքով սկեսուրը լուսահոգի դարձավ։ Այո։ Ուզում եմ հասկանալ դրանից հետո փոխանցվեց ծեծերը Արսենին, Արսենը սկսեց ձեզ ծեծեր։ Արսենը սկսեց։ Պատճառը ո՞րն էր։ Պատճառը ոչ մի պատճառ այդ ժամանակ չկար, միշտ այսյան ասում էի, Արսեն գնա աշխատի, երեխեքը մեղք են, ինչքան կարելի այս երեխեքը սոված մնան, ուրիշն է տված շոյերը հագնեն, ուրիշն է տված ուտելիքը հագնեն, չէ որ իրանք էլ են մարդ, իրանք էլ են ուզում լավ ապրեն։ Լավ, ինչի էիք դուք, ուզում եմ հասկանալ, այն տղամարդուց, ով որ մի երեխային չէր կարողանում պահել, ձեզ վերաբերում էր վատ, ծեծում էր, վիրավորում էր, ո՞նց էիք կարողանում նման տղամարդու հետ անկողին կիսել, երկրորդ երեխան ունենալ, երրորդ երեխան ունենալ։ Դե ասիք փոխվի, հակուրտամակը փոխվի, հետո ես էլ ասի սկսեմ աշխատել, էլ ինքը նույնպես ասիք փոխվի, Արսեն գնա աշխատի, ասում էր գան, գործ չկա, ու ինքը տես նստում էր տունը, ես էլ ճարը հացի։ Այնուամենայնիվ կներեք, իհարկե դուք պարոն Մուրադյանի հարցին այդպես էլ հստակ չպատասխանեցիք, ձեր և ամուսնու կոնֆլիկտները ինչով սկսեցին, ինչով էին պայմանավորված, ինչի էր ծեծում ինքը ձեզ։ Որ ես իրան չասեմ գնա աշխատի։ Միայն դրա համար դուք ասում եք, որ ինքը աշխատի, ինքը ձեզ դրա համար ծեծում էր։ Այո, ասում եմ, ես չեմ կարող աշխատել, մի վիճակի չեմ։ Իսկ ձեր կյանքում փուլեր եղան, որ երեխան ծնվեց, ինքը մի քիչ խաղաղվեց, դուք մի փոքր ավելի մեղմեղակ իր այդ, ինքը մի քիչ հանգստացավ, օրեր եղել են, որ ինքը ավելի հանգիստ է եղել, ասելա դե Գայանե ջան, գործ չեմ գտնում, լավ կլինի, սենց օրեր եղել են։ Ոչ, ես բաներ չի եղել։ Միշտ նկատել եք ագրեսիվ վերաբերմունք։ Այո, շատ եմ նկատել։ Իսկ օրը եթե կիսենք, առավոտը ագրեսիվ էր, երեկոյան հանգիստ էր, գիշերը լավն էր, կամ դուք դասավոր եք։ Նա միշտ էլ ագրեսիվ է եղել։ Առավոտ ագրեսիվ էր, ցերեկ ագրեսիվ էր, երեկոյան ագրեսիվ էր։ Չէ, ցերեկով ինքը նորմալ էր, երեկոյան եթե ես ասում եի վաղը դու գնա առավոտյան գնա աշխատի, գործ ճարի, աշխատի, ինքը նորից էր առավոտյան ագրեսիվորեն ինձ ասում էր, գործ չկա։ Եթե տղամարդու պահվածքը դուք կարծում եք, որ ինչքան շատ երեխա ունենաք, այնքան դեպի լավն է գնալու, արդյունք չտվեց ձեր այդ բանաձևը։ Ինչքան սպասեցիք մինչև այս քայլին և անունը ձեր հեռացման, չնայած դուք նույն տանն եք ապրում և ամեն ինչ բաժանել եք երկուսի, դրել եք խանդ, սկզբից եղավ ծեծը, հետո երեխաներին վատ վերաբերվելը, այդ թվում նաև ձեզ, և այլն, և այլն, և այլն, հիմա էլ խանդի պատճառով դուք բաժանվում եք։ Նա խանդի պատճառով եմ բաժանվում, որովհետև ինքը անիմաստ եղա ինձ խանդում է։ Ես իրան ասեմ, լավ, որ խանդում ես, ուրեմն էլ նստում տունը, բեր երեխեքին պահի։ Այսքան մենք հիմա տեսնում ենք, երբ հարցեր ենք բարձրացնում, որոնք էին ինչ որ վերաբերմունքի պատճառներ, բացարձակ անիմաստ է այս պարագայում, որովհետև երբ մարդը չի հասկանում, որ նա անընդ մեջ և չկան որևէ հիմնավոր պատճառներ ընդհանրապես որևէ նկատմամբ հատկապես սիստեմատիկ բռնություն կիրառելու, մարդը չի ընկալում, որ դա կիրառվում է նաև իր երեխայի նկատմամբ, և որ նման իրավիճակ առնվազն ծնողական, չասեմ մայրական զուտ, բնազդի արդյունքում պետք է շտապ դադարեցնել և տեսնում է այլ պատճառներ, որոնք խոսում են արդեն ներանձնային զարգացման մասին։ Դադարեցնելու փոխարեն ծնվեց երրորդ երեխան։ Բացի ձեզանից նաև երեխաներին էր ծեծում։ Աղջկաս ծեծել է։ Ինչու՞։ Աղջկաս ծեծել է և անգամ թքել է երեսին։ Ես այդ ժամանակ գնացել եմ երեխաների ծննդականները հանելու։ Իմ դասարան, իմ հարևանուհիս, այսպես ասեմ, այդ ժամանակ վատ էր զգում իրեն, որովհետև իր տղային օպերացիա պետք է անեն, այդ ժամանակ իմ Լուսինեն իր մոտ էր, հարևանուհուս մոտ։ Հետո Արսենը տղայս ուղարկեց, ասեց գնարատես քուրդ, ինչ եղավ, եկ իջել է գանենց տուն, հետո էլ վերև ասել է, որ գան տան պատեղը, քուրդիկը մնացել է, որ օգնի, ասեց գնա կանչի, Լուսինես էլ վերև տուն, բարձրացա վերև տուն, ասեց ինչ եղել պապա, ինչ եղել, ասեց ինչի՞ չես գալ, ասեց գանդատան վատ ազգում, չէ որ նա ինձ համար ոնց որ հարազատ մորքուր լինի։ Ասեց ուրեմն ես քո համար հեշտ, հա,
Այս չէ, պապա, դու ինձ համար էլ հեշտ չես, բայց այդպես դեպքում, թե գոս իմ թշնամելին, ես օգնության հաստատ կհասնեմ։ Ու այս ժամանակ ասեցա ակնոցները տանի ու հանելա թքելա, երեսին խփելա։ Մենք այս պատմությունը դեռևս առաջին դեմքով կլսենք ձեր աղջկանից։ Քիչ անց մեր տաղավարում փորձենք հասկանալ, ինչու Գանե և Արսենի միջև այն ու ամենայնիվ հանցնող սև կատուները պարբերաբար բնույթ են կրում։ Երևանի հարավ-արևմտյան թաղամասում ապրող Չերքեզյան ընտանիքը այսօր խնդրի առաջ է։ Ամուսինները մեղադրում են միմյանց դավաճանության մեջ ու խանդում։ Ինչ է կատարվում այս տանը, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Գանեն արդեն ներկայացրեց իր տեսակետը, ժամանակը լսելու նաև Զույքի մյուս կողմին։ Արսեն Չերքեզյանն է գալիս մեր տաղավար, դիմավորենք նրան։ Բարի երեք, ո՞վ համեցեք։ Համեցեք։ Արսեն, ինչով են պայմանավորված ձեր խանդի դրսևորումները կնոջ հանդեպ։ Խանդը անհիմն չի լինում։ Շատ լավ, բացատրեք, ինչ հիմք ունեն։ Որտեղ որ աշխատում էր ինքը, եւ հիմա էլ աշխատում է։ Ես նկատել եմ, որ ոչ թե հիմնավորված են, այլ կասկածում էի, որ ինչ որ մեկը միշտ իր հետևից մանագալ, իր մասին անհանգստանում է ավելի շատ, քան ես։ Իրան գործիա ճանապարհում գործից տունավուղեցում։ Դա արգելել չես կարող։ Մեզանից ցանկացածի կյանքով կարող են հետաքրքրվող լինել, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք մեր կյանքում նրանց տեղ ենք տալիս։ Հիմա ինչու եք խանդում կնոջը։ Ըստ ձեզ նրանով անհանգստացողներին նա առիթ է տալիս, նրանց այդ կենցաղը կիսում ինչ չի նշանակում։ Կոնկրետ մի հոգու մասին, որ կոնկրետ այդ մի հոգին է հենց մի քանի աշխատող աշխատողներ կան, տղա աշխատողներ կան, բայց կոնկրետ ինքն է զանգում ինձ, ինքնա զանգում է, իրար հետ խոսում են, հենց ինքնա իրան ուղեկցում գործից տուն։ Զանգումա ձեզ ի՞նչ թեմայով։ Խես իրան անհանգստացնում, խի տոնը չես պահում, խի, ասենք, չես աշխատում։ Ձեզանից մի բան է պահանջում, որ դուք առանց ասելու պետք է անեք։ Ու անում եմ։ Արել եմ։ Այսինքն հիմնավորում եք, որ արել եք։ Այո։ Բայց կոմնակի անձը ինչ իրավունք ունի ընտանիք մտնել եւ ընտանիքի կենցաղային հարցերը քննարկի։ Ո՞վ է կոնկրետ, ինչ կապ ունի ձեր կնոջ հետ։ Աշխատանքային ընկեր։ Որպես աշխատանքային ընկեր։ Իսկ դուք ինչ եք պատասխանում շատ դարձ։ Ո՞վ է մարդում է, ու՞ մասն է խոսքը։ Ձեր ինչ է, աշխատանքային ընկերն է։ Այո, աշխատանքային։ Հա, ունեք ընդհանուր ինչ-որ մի բան ավելի քան մյուս աշխատակիցների։ Ոչ, բոլորը դեր նույնն են։ Բոլորը դեր Ինչի եք հենց այդ մարդուն խանդում, ոչ մնացածը։ Որովհետև միշտ ինքն է, այդ մի համ մարդնա զանգել ինձ, մի քանի երևի մի 7-ից ավել աշխատողներ կան, բայց միշտ համարյա օրու մեջ կամ ամեն օր միշտ այդ մարդուց է զանգ ստանում։ Դուք եք ստանում։ Հենց ես, հա, իմ հեռախոսի համարին։ Ինչ է ասում ձեզ։ Խիլ տունը չես պահում, Գայանը պետք է պահի։ Գայանը ասում է, չես աշխատում, ասեմ, որ դե չեմ աշխատում։ Գանը ինչի են ձեր անում։ Ինձ ասում են չես աշխատում։ Հնչում։ Ինձ ասում են չես աշխատում։ Գուցե աշխատանքի վայրում, հիմա ես ձեզ տարբերակներ եմ առաջարկում։ Գուցե աշխատանքի վայրում սրտնեղում եք, կիսվում եք, նայել լսել է, փորձել է աջակցել ինչ որ մի կեր։ Եղել է նման բան։ Ոչ, նման բան չի եղել, երկրորդն ես իրան ոչ մեկ չի զանգի ասել, որ ինչի տուն չես պահում։ Դու գիտեիք, որ ձեր այդ գործընկերը ձեր ամուսնու զանգում է, թե հիմա առաջին անգամ այստեղ եք լսում։ Ես առաջին անգամ ստեղ եմ լսում։ Լավ, եթե առաջին անգամ կներեք ներողություններ կարեմ։ Չէ, ես ուզում եմ հասկանալ մի բան, եթե իրականում հիմքը դա է։ Կարող եմ մի բան ասել։ Իհարկե, մեկ առաջին անգամ եմ լսում, որ ինձ զանգում են։ Հեռախոսի համարը ո՞ւմ անունով, իմ համարն էլ տամ։ Գնա հեռախոսի համարները հանել դուր։ Խափում եմ ես այսքան մարդկանց առաջ։ Գնա հեռախոսի համարները զանգերը նայի։ Ժամանակը նայի։ Խեմ խափում եմ ես։ Ապա դու որ խափում շանտաժ եմ անում։ Ես զանգել են, որտեվ Գայանեն շփոթված միջճանաչ չի։ Դա ես ուզում եմ մի բան հասկանալ, ինչի պիտի զանգի տղամարդ իր գործընկերուհու ամուսնու հետ պարզելու համար, թե ինչ է կատարվում։ Իսկ ներողություն, ես էստեղ երկու անգամ հնչեց այդ միտքը, կարող եմ իհարկե հասկանալ բարոյականության, օբյեկտիվության տեսանկյունից, բայց օրինակ եթե կին լիներ զանգողը, այսինքն գործընկեր ու հի լիներ, այսպես ասենք, ավելի նորմալ կդիտվեր, թե միևնույն է մենք դիտարկում ենք դա որպես տեսեք, մենք դիտարկում ենք դա որպես ընտանիքում խառնվել, հա, բայց տեսեք, եթե կին իսկապես ծեծվել է, բռնության է ենթարկվել, եւ եթե իմ աշխատակիցներից մեկը գա այդպիսի վիճակում տուն, կին կլինի տղամարդ, կլինի ոչ, մենք կզանգեմ նրա ամուսնուն կամ կնոջը իրան ասելու։
Այլև կդիմեմ ոստիկանություն, կգնամ իրենց տուն, բայց ինչը լավ չէ, սահմանված կարգով, օրենքով չէ, բարոյականության, մարդկայնությամբ սահմանված, ինչը այն չէ։ Արգելին արե, ասմա զանգելա ոչ թե ծեցի համար, նախ ես մի հարց եմ ուզում, արցերը չտել ձեզ նա։ Մեկ վարկյան, ներեղություն, երբ որ այդ զանգերը կար, ես ոնց հասկացա ձեր նախկին կնոջ կամ ներկայիս կնոջ ասացով, դուք հիմա որոշակի բաժանված եք, այսինքն առանձին եք ապրում, այդ ժամանակահատվածում, որ զանգում էին ձեզ, ինչպես դուք նշում եք, դուք իրար հետ էիք բնակվում։ Միջև հիմա էլ մի տան մեջ ենք մնում։ Չէ, մի տան մեջ, բայց առանձին եք բնակվում։ Հաշտեիք համերաշխեիք։ Հաշտ համերաշխեիք, գոնե թե մակերեսոր են։ Չէ, որ ասեմ 100% հաշտ համերաշխենք էլ։ Բայց ես վիճակով էլ չէի։ Բայց այդ ժամանակի ընթացքում ես կասկածելով այդ ամեն ինչը ու միջև հիմա էլ։ Երեխեքին այդպես վիճակով էլ չէի։ Պարոն Գալիկյան, ներեցեք։ Արսեն, դուք ձեր կնոջը ասել եք այդ տղամարդու զանգերի մասին։ Քիչ առաջ նա շղթում էր։ Հիմա ուրիշ բան եմ ուզում հասկանալ։ Ձեզ զանգում է ինչ որ մեկը, ներկայանալով ձեր կնոջ գործընկեր։ Ինչու այդ մարդուն, ով խառնվում է ձեր անձնական գործերի մեջ ընտանեկան, չեք ուղարկում գրողի ծոցը։ Ուղակի։ Որ նա առաջին զանգից հետո նույնիսկ իրեն թույլ է տալիս երկրորդ, երրորդ եւ դրան հաջորդող այլ զանգեր։ Այդ ժամանակի մեջ ուրեմն Գայանը զանգում է իր աղբորը, որը ամեն ներկայությամբ Ռուսաստանում ապրում, ասում է, «Սենց-սենց բան է»։ Իմ հետ էլ է խոսում հեռախոսով, ասում է, «Ընկեր ջան, սենց-սենց բան է»։ Կամ քրոջը բացատրի, որ գործից դուրս գա, եթե անհիմն եմ ես ասում, ինքան տանիկը իր մաքրության համար, ճշտի համար, դու զգա, որ արդեն սխալ ես, դու ես դուրս եմ եկել գործից, ընտանիքիս համար։ Իր աղբերը զանգում է, քերու տղեն է երևի, այսքան ոչ թե երևի, հաստատ քերու տղեն է, քերու տղեն է գալի իմ տուն, իմ հետ թեմա բացում, խի ասենց, այդ տղու հետ են խոսում, ասում, աղբի ջան, խի ես դու զանգում, կամ եթե ազնից այդքան անհանգիստ ես իրը, բա մենք լավ էլ մտածում ենք իր մասին, իրան լավ էլ օգնում ենք, լավ էլ օգնում ես հա, քանի անգամ ասել եմ, ինչքան էլ ուրիշը քո համար լավը լինի, հաստատ քո ընտանիքի անդամից, մտածողը ավելի լավը չի լինելու։ Ինձ ասում են, չեմ աշխատում, թողապացեն չեմ աշխում, ես 2006 թվականից 2003-ին ամուսնացել եմ, աշխատում եմ բենզարեսիմական կայանում, գիշերով ժամը ասենք, որ ժամին ուզում է գնում է գործի, ես հետևից իշնում եմ ինադու։ Չէ, դե հացի փռում է աշխատում, գիշերային աշխատանք։ Եթե ես տանեմ որպես ամուսին տանեմ, գնում է գիշերով գործի, թող ինձ վերկացի շուն գեր, վերկացնի ուղացի գործի, չի անում, ինքը հետո ուրիշ այդ մարդու հետ այդում։ Գանը, ի՞նչ ես պատասխանում։ Ես հաստատ նորմալ չեմ ընթունի դա։ Որովհետև հիմա ես ձեզ ասեմ, ես լավաշի փռում, որ այն ժամանակ աշխատում էի, գիշերը 3-ին 4-ին տուն էի գալի, ինքը դուք լավաշի փռի մասին չի խոսքդ։ Չէր ասում, 1000 ձևի փոխանցա։ Իսկ հիմա այստեղ լավ անձնավորություն, լավ մարդիկ, այո, բոլորն էլ ինձի հասել, ինի երեխեքին էլ հասել։ Այսինքն ժամանակին նա ձեզ աշխատանքի չէր դիմավորում, հիմա էլ նրան չեք խնդրում ուղեկցի։ Ճիշտ եմ հասկանում։ Որովհետև ասում ա դու գնա, սիրելին է, ընդ ասմա յարի, եթե սիրելի արի, արի փորձես ով այս։ Լավ, քերո տղեն եկա, մի օրելի, սիրելին դերդ եմ, ասա դու հոգնակես ասում։ Քերո տղեն եկա, քիչ խոսա սիրելիների մասին։ Քեզ սպասում են, գնա։ Մեկ հերախոսա համար եմ շքեր տան։ Մեկնայով քեզ սպասում են, մեկնայով քեզ տանում բերում են։ Թող ապացուցի։ Ասում եմ, նոր ասեցի ծեծել եմ քեզ։ Ինչի համար եմ քեզի ծեծե։ Ինչի համար ես ծեծե։ Հա։ Ուր ես գնացի, ինչ ես ասե ու ու չկարացիր ապացուցես։ Գնացի Շահումյանի բաժին, մի օրը։ Գնացի Շահումյանի բաժին, ամուսինս ուզեցել անձի խեղտի ծեծելա։ Այո, խեղտել է, ծեծել է, խեղտես, այո։ Ցուցմունքը կբերեմ, կդնեմ դեմդ, կկերցնեմ։ Այո, խեղտես։ Ցուցմունքը դանակով խփելա մատերես, գնացի դատը բժշկական փորձականության։ Այո, խեղտես, ես պարզ ասում եմ, խփելու։ Քիչ ապացուցի, որ դատը երկ անգամ էլ ես անձամբ ես եմ երկ անգամ։ Հիմա որ ոստիկանության մասին եք խոսում, ուզում եմ հասկանալ մի բան։ Ձեր երկու ամսական երեխայի հետ այդ միջադեպը քիչ առաջ որ նկարագրում էր, որ մայրիկը վերցրել է օրորոցից, գցել է գետնին։ Որ դատուտես բանկանի, կամ էդի ժխտում եք։ Հաստատ։ Ծեծել եք ձեր կնոջը, թե ոչ։ Ինքնապաշտպանություն որպես։ Ինքը գնաց դիմում գրեց Շահումյանի բաժնում։ Ես դուրա գալիս ձեր պահվածքը։ Իմ։ Այո։ Իմ պահվածքը ինքանով դուր չի գալիս։ Ինչա նշանակում ինքնապաշտպանություն։ Որտեվ խփել հարված է ծնի փետով։ Այս կինը ձեզ կարողանում է այնքան ֆիզիկական ցավ պատճառել, որ դուք ինքնապաշտպանվելու ցակարակ իրան հարվածում եք, հա։ Գնացի Շահումյանի բաժին, ինքը դրեց, որ ես ուզեցել եմ իրան խեղտեմ ու դանակով հարվածել եմ։ Ասես տալիս են դա բժշկական փորձականության։ Հարգելիս, դա չեմ ասում։ Դուք հիմա ինքնապաշտպանություն հենց այնպես չեք օգտագործում, լսված տերմին եք օգտագործում։ Լսեք, պարոն Եգանյան, հարցը ուրիշ բանում է։ Դուք ձեր ընտանիքը վերականգնելու շանս տենում եք ընդհանրապես։ Ես։ Հա։
Որնա։ Եթե ինքը այսքան ժամանակ այսքան մարդու դեմ ասին, որ աշխատանքից դուրս կգա, եթե ես որպես իրան ամուսին, չնայած ոչ օրինական, ասի կներես, ընտանիքս փրկելու համար, այդ տեղվյալ տեղից, որ ես ամեն ինչը եղել եմ, դուրս եմ գալի ընտանիքս փրկելու համար։ Այսինքն ճիշտ հասկացա, ներեգություն եք ու պահանջում եւ աշխատանքից դուրս գալ, փոխել աշխատավայրը։ Դուք պատրաստ եք գանե։ Ոչ, որովհետեւ այդ տվյալ անձնավորությունները բոլորը իմ երեխեքին օգնել են, ես պատրաստ չեմ։ Ես այս ինչքան բախտ եմ։ Բայց ընտանիքը փրկելու համար եթե նա երեխեքին չի պայ։ Ներողություն։ Դժվար պայ, ես 13 տարի պայքարել եմ այս ամենի համար, բայց հիմա ես չեմ պայքարի, ես իրենց միանալ չունեմ։ Հարցի դեպքում հարգելիս, ոչ թե ներողություն խնդրելն է, այլ ձեր երկուսի մոտեցումները խնդրին։ Դուք խոսեցիք ինքնապաշտպանության մասին, իհարկե կներեք, բայց պիտի ձեզ մի հարց տամ։ Սեռական հարաբերությունն էլ է ինքնապաշտպանության միջոց։ Չէ։ Բա միևնույն ժամանակ տենց իրար թեժ պայմաններում, ինչ ասես, ասում եք, հետո միևնույն ժամանակ որոշում եք, որ նաև կարելի է սեռական հարաբերության մեջ մտնել, ո՞նց հասկանանք։ Չէ։ Բա ո՞րն է այդ դեպքում մոտեցումը ձեր, եթե դուք ասում եք, որպես ինքնապաշտպանական միջոց էր դա իրան բռնություն կիրառելը։ Ո՞նց հասկանանք, ձեր ես թեժ կասկածում եք, տղամարդ ունի տղամարդկային բնաստ, եթե կասկածում է, հա միջև վերջ է գնում։ Դուք տանը նստած ենթադրություններ եք անում, որոնք ինչ որտեղ նույնիսկ ինձ համար որ մի ընդհատեք, որպես բժշկի ինձ համար արդեն կասկածելի առիթ են տալիս, որ շատ հաճախ դրանք ինչ որտեղ ֆանտազիոգեն են։ Ահա։ Դուք եթե կասկածում եք, պիտի գնայիք պարզեիք, բռնացնեիք, ստուգեիք, նկարեիք, բայց ձեր ասացի ընդհանրը 10%-ն է իրականությանը, մնացածը ֆանտազիոգեն է։ Եվ նորից եմ կրկնում, որպես բժիշկ, վիրավորված տղամարդ անկողին չի մտնում։ Ու ինչքան ժամանակ է կարանտինը։ Ձեր հարաբերությունները երեխաների հետ ինչպես են։ Նորմալ։ Ո՞վ չեմ իմ երեխի հետ։ Իսկ ձեր երեխաները ձեզ հետ։ Նորմալ։ Հիմա եկեք լսենք, թե երեխաները, տղաները երկու ձեր մեր հետ ունեցած զրույցում ինչ էին պատմում, հատկապես խոսքի մեջ ճարտարել Ռաֆիկը։ Պապան ասում ասում մաման սիրակում ունի, ոտենց հայոյի մա պապան մամային ճիճուտ էր ասում, ոտենց վաստակ, ոտենց տարբեր քվորն էր, ոյս ունինա պապան ուզում էր մամային խպայ բռունցքը, պապեն ասում են մի խվի, բայց ինքը չի լսում։ Ասում են, որ մաման տենիս հանելու է։ Այս իր հետ։ Քուրիկի շուշուտ անավացնում։ Ինչ անում։ Խփում է դեմքին։ Քուրիկ մամայի հետ է, իսկ ինքը ճղանանում է, խփում է։ Ունա առաջին է, որ կուզի մաման ու պապան հարթվեին, բայց պապան դες բան չի ուզում։ Կուզում են, որ մամայի հետ ենք, որտեղ պապան մեզի շատ անհեղացնում։ Սա է նորմալ համարում արդեն։ Ես երեխեքին այդ ձևի վիճակում ոչ ծեցել եմ, հա խփել եմ երեխայա, ճղանացել եմ, խփել եմ, բայց այդ ձևի վիճակում, որ այդ ձևի նեղվածության հասցնեմ երեխեքին, չեմ արել։ Դու գուցե լսեիք մի անգամ երեխաներին։ Մենք չգիտենք, չէ՞, պատմությունները։ Ձեր երեխաները անծանոթ աղջկա պատմում են այս պատմությունը լրագրողի։ Դուք որպես հայր երբևէ լսել եք ձեր երեխաներին։ Գուցե դուք էլ ճիշտ հարց տայիք, ձեզ կպատմեին իրենց նեղ սրտելու առիթը։ Իսկ երեխեքը նորից կան, ասենք երեխեքին խիչ են, երեխեքը խիչ են ասել, որ իրանց մերը, իրանց քաշումը, թե դուք հեր չունեք, ձեր հերը երաբելուր թաղածա մահացածա, մենք այս տան մեջ 4 հոգով ենք ապրում։ Դե եթե դուք հայտարարում եք, որ ձեր մայրը ունի սիրեկան, ուրեմն դուք էլ չկաք։ Ու այս ամբողջ պատմության։ Դե եթե ես չկամ։ Ճաշ էփողը դուք եք։ Հիմա արդեն հասկացաք, որ ճաշը դուք եք, որովհետև այս ֆորմատը նաև մարդուն հնարություն է տալի իր խնդրը կողքից տեսնել։ Մարիամ ջան, ներեգություն, ես այդքան էլ համամիտ չեմ ձեզ հետ ու ոչ մեկիդ հետ։ Միանշանակ Արսենը, որ դուք այն մտքի հետ, պարոն Գալիկյան, եթե թույլ տաք, ես խոսքս ավարտեմ կիմանալ։ Եթե աղջկան էլ մի կողմ դնենք, երկու արու զավակ ա մեծանում, որին բառացիորեն ասում են, որ քո մայրը անբարոյական է, եւ այդ երեխան օտար մարդկանց դա պատմելով աճումը որպես տակավորված տղա։ Եվ դա իր հոր մեղքն է, անգամ եթե մայրը իսկապես անբարոյական է, հայրը պետք է ամեն ինչ անի, որ երեխաների անունը եւ այսօր բարի համբավը որևէ կերպ չտուժի։ Ես նույն հաջողությամբ։ Ես այլ բան ասեցի։ Ես նույն հաջողությամբ։ Չէ, ես իմ խոսքը շարունակեմ։ Այն որ Արսենը իր մեղքի բաժինն ունի ու շատ սարսափելի, դրանում ոչ մի կասկած անգամ չկա, բայց
Երեխեքը մի հետ աղջիկ բան ասեցին, ասում է ուզում ենք միանան, բայց papan չի ուզում, բայց մենք ոնց հասկացանք ավելի շատ maman չի ուզում։ Գանե ջանից նախ ձեր խոսքերը ինձ համար լրիվ հակասական, ես ձեր ոչ մի ասացի չեմ հավատում։ Հաղորդման սկզբից դուք ասեցիք, որ ինձ ծեցել են, ես չունեի ծնողներ, չունեի եղբայր եւ այլ եւ այլը, պարզվեց, որ դուք եղբայր ունեք, որը Ռուսաստանում է։ Քերու տղաններ ունեք ստեղ եւ այլ եւ այլը։ Այդ մեկ։ Երկրորդը, ի՞նչ է նշանակում, ես աշխատանքից դուրս չեմ գա, քանի որ այդ մարդիկ ինձ շատ օգնել են։ Ի՞նչ է նշանակում։ Հա, ի՞նչ է նշանակում։ Ձեզ համար օտարը, ձեզ համար ես չեմ ասում Արսենը Սուրբա եւ այլը։ Արսենը ձեր երեխան է։ Պարոն Գալիկյան, իսկ գուցե հենց ժամանակի ընթացքում են դառնում մեզ մարդիկ հարազատ, երբ որ Մուրադյան չի կարա օտարը ավելի լինի, քան ընտանիքը։ Մեկ։ Օտարը ո՞րն է։ Ընտանիքը օտարությունը։ Հենց կոնկրետ հրաչ է այդ հարցին դրեց պատասխան, այդ հարցը Արսենը ոչ միայն սխալ արել, այլ հենց կացին նտեղա քարովը տվել։ Ինչա նշանակում է օտար զանգի, ինչի՞ ես կնոջդ նեղացնում։ Բայց մենք ո՞նց հասկանանք։ Ինչի՞ չես աշխատում Արսենը պատասխան։ Հարցադրում է արել։ Պարոն Գալիկյան, եթե ենթադրենք օրինակ Գայանեն ունի, ոչ չեմ աշխատում։ Մի հատ էլ ասեր, ինչքան ես փող ստանում։ Չէ, ոչ թե ես։ Պարոն Գալիկյան, աշխատում կամ վիճաբանություն։ Հենց ինքն արդարանալու տեղ ուներ, դրա համար տենց գնա։ Գալիկյան, ես ասում եմ, խնդրում եմ ուշադիր եղեք մի հանգամանքի վրա։ Գուցե Գայանեն ունի բարոյական պարտավորվածություն օրինակ գործատուի հանդեպ, ով որ աջակցել է իր ընտանիքին եւ իր երեխաներին այն պահին, երբ որ ընտանիքը աջակցության կարիք է ունեցել։ Եվ այսօր ես աշխատանքից դուրս չեմ գա, արտահայտությունը վերաբերում է հենց դրան։ Ես ասեմ, գիտեք հիմա ինչի ենք մենք ենթադրում, որովհետեւ դուք լուրը գանե։ Ինչի եք դուք վստահ պնդում, որ չեք ուզում դուրս գալ այդ աշխատանքից։ Ես չեմ կարծում, որ առողջ բանականությունը նա երբեք երեխեքին չի պահի, նորից եմ շեշտում, որտեվ հոսանքս եկի անջատել էին։ Ես իանասմի հոսանքի փողը մուծի, ինչ ես թողնում անջատել։ Լավ, գանե, բայց ձեր ամուսնու առաջարկը կամ նախապայմանը, հա, բացարձակ չէր վերաբերվում նրան, հիմա ինչ դուք ասում եք։ Ձեր ամուսինը առաջարկում էր աշխատանքի վայրը փոխել։ Դուք համաձայն եք դրա հետ։ Ասացիք ոչ։ Ինչ եղել ես որ աշխատեմ, նա նույն պատասխանը հանելու է։ Այստեղ մենք գործ ունենք 3 տեսակի բռնության հետ։ Տնտեսական, հոգեբանական և ֆիզիկական։ Ես չգիտեմ ինչ է նշանակում տղամարդու արտահայտությունը, որ ես քեզ խանդում եմ գործի տեղը փոխի։ Դա նշանակում է վերջ, ընտանիք չկա, ինչը ենթադրում է, որ դուք այդ հարցադրումը անելու իրավունք չունեք, հարգելիս։ Ես ասում եմ գործը։ Եթե դուք ունեք այդ հարցադրումը անելու իրավունքը, բարոյական դաշտում մի դեպքում, երբ որ կարողանում եք բավարար ապահովեք ձեր ընտանիքը։ Եվս մեկ դաթար հիմա մեր եթերում, որից հետո մենք գալիս ենք հետ տաղավար հասկանալու համար, իրականում կողմերից միայն մեկն է խանդում, թե հակառակ կողմը եւս ունի կասկածներ։ Չերքեսյանների 5 հոգանոց ընտանիքը բաժանվել է նույն տարածքում երկու մասի։ Պատճառներին առադառնում է երկրի TV 1 Talk Show-ն այսօր։ Նորեկ միացել մեզ, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գանեն աշխատանքի ժամանակ հաց վաճառեց Արսենին եւ հենց այդպես էլ սկիզբ դրվեց նրանց ծանոթությանը։ 2003 թվականի տարեմուտին, հունվարի 1-ին, Գանեն ու Արսենը որոշեցին համատեղ կյանք սկսել եւ ընտանիք կազմել։ Գանեի պնդմամբ ընտանեկան դժվարությունները սկսվեցին խանդի պատճառով, երբ ամուսինը արգելեց նրան աշխատել։ Նա կասկածում էր, թե ես եմ, ասեմ, եթե ես եմ ներեգություն արտահայտությանս համար, ասեմ, հեռու գնա, նա անտաս շուտ ուզում է իմ հետ հարաբերություններն ունենալ։ Ժամանակի ընթացքում վեճերն ու միմյանց չհասկանալը դարձան ամենօրյա սովորական երևույթ, թե ամուսինների, թե նրանց 3 երեխաների համար։ Ամենահարմար տարբերակը տանից հեռանալն է։ Վերջին 1 տարին երկու մասի է բաժանվել Չերքեզյանների թե 3 սենյականոց բնակարանը, թե ընտանիքը։ Թողնա որտեղ ուզում է, ոնց ուզում ապրի, եթե իր համար չկա, իր համար մեռած է։ Ամուսինների մշտական վեճերի, խանդի դավաճանության, ինչպես նաև երկու մասի բաժանված տան ու ընտանիքի մասին երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Բաժանեք 2-ի կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչպիսին կլինի հանգուցալուծում այս պատմության, մենք կհասկանանք միասին։ Արսեն,
Նախնական զրույցում ասում էիք, որ ժամանակի ընթացքում ձեր կինն էլ է խանդել ձեզ։ Ահա։ Ում է խանդել։ Դուք ինչ առիթ եք տվել։ Դե մի հատ քուր ունի, բնակվում է Էշմիածնում։ Իր երեխան, աղջիկ երեխան կլիներ երևի 9-րդ դասարան, կգա մեր տուն ամառվա արձակուրդների, մնաց մեր տունը։ Այդ երեխան ամառվա արձակուրդների ընթացքում պարկեց երեք մանկական հիվանդանոցում։ Ու այդ երեխան, ասենք, ինքը հեշտ չուներ։ Գայան են, ես ու իմ երեխեքը գնացել ենք հիվանդանոց այցելության։ Ժամանակի ընթացքում իմ բարեկամներից մեկի տղան է սիրահարվում այդ աղջկան։ Լուս է գալի, որ հիմա ես եմ կապնված այդ աղջկա հետ, բայց երեխեքին ստանում էի Էշմիածին իր քրոջ տուն։ Գանե, ինչի մասին է խոսում ձեր ամուսինը։ Արևիկի մասին։ Ես հասկանում եմ, որ նա իմ հարազատ քույրը չի եղել։ Իր մայր իմ հարազատ քույրը չի եղել։ Ես իրան այդ աղջկա հետ, Արևիկի հետ չեմ խանդել։ Բա ում հետ եք խանդել։ Իր հետ մի հատ Լուսինի Աննով աղջիկ էր աշխատում։ Էդի որդին։ Գայժ մազերով։ Իր քրոջ հետ աղջկա հիմա այդ աղջիկը ամուսնացած ընտանիքուն երկու տարի աղջիկ երեխա, որ ասում է իմ քույրը չի։ Մի մորից են։ Ասա, միջև վերջ ասա, մի մորից են։ Ասեն եւ Գայանե ջաներ, կլինես անիմաս ժամանակի կորուստի փոխարեն աշխատել ապա։ Ես ասում ավելին, իրանք ինքան չորից, կարևորը անկարևորից, զատելու բացարձակ կարողություն։ Ես անկեղծ բավական լուրջ էի վերաբերում, հիմա առնվազն չեմ հասկանում ձեզ, Գայանե։ Որովհետև այն անլրջությունը, որով դուք մոտենում եք ցանկացած հարցի, ես ձեզ ասում եմ սիրեկանի մասին, դուք ասում եք քույրս չի, հարցը դա չէ, հասկանում եք։ Եվ ընդհանուր վերլուծելով էլ կարելի է մի բան ասել եզրահանգելով, դուք ոչ ամուսնական կոնֆլիկտների, ոչ տարաձայնությունների լուրջ պատճառ չունեք։ Չէ, այստեղ գիտեք ինչ պատճառ կա, վրեժ, գտնել պատճառ բաժանության համար։ Դա ակնհայտ է։ Հանգիստ բաժանվեք իրարից առանց ավելորդությունների, որևէ մեկը ձեզ չի ստիպում միասին լինել։ Ինչ եք տանջում ինքներդ ձեզ ու երեխեքին ամենակարևորը։ Իսկ եթե այդ խանդերի ու ֆանտազիաներին, որ տվել եք ձեզ, երկուսը երկու կողմից խանդել եք, չգիտեմ, դետեկտիվներ եք խաղացել, սերիալներ եք կառուցել ինքներդ ձեզ համար, ֆանտազիան օգտագործեիք երեխեքի դաստիարակության ու աշխատելու համար, ավելի երջանիկ եւ ավելի Խանյան, հարգելի հրավիրվածներ, մենք մեզ մոտ չգրված օրենք ունենք խմբագրությունում, եթե ուզում ենք զույգին միացնել, ապա անպայման այդ եթերին ներկա են լինում Մեհրաբյանը, Շահրամանյանը, նրանք դրա վարպետ են, եւ այսօր եւս այդ հույսով էինք ձեզ հրավիրել այստեղ նախնական աշխատանքների ժամանակ, հույս ունենալով, որ դա կարելի անել։ Հիմա ես անձնապես ոչ մի եզր չեմ տեսնում, որ դուք կարող եք միասին լինել, եւ եթե նախնականում ես կասկածում էի, որ ձեր տղամարդն ունի լուրջ խնդիրներ, հիմա Գանե, քանի գնում է, դուք ինքները ձեր իրավիճակն ավելի եք խորացնում այս պահվածքով ցույց տված, անկեղծ։ Եվ գիտեք մի բան ուղղակի պիտի գիտակցեք հստակ երկուսը տել, ձեր երեխաները, որոնք քիչ առաջ խոսում էին, մի քանի տարի հետո մեծանալու են, դառնալու են հասարակության արդեն լիարժեք անդամներ, մի արեք այնպես, որ իրենք հետագայում ամաչեն ձեր արածի համար։ Դուք հիմա դա չեք գիտակցում, դուք ընկել եք ինչ-որ ֆանտազիաների դաշտը, սցենարներ եք մշակում, գիտեք ինչքան դեպքեր են եղել ավելի ծանր, որոնք դուրս են եկել այս վիճակից։ Հետևաբար մեր խորհուրդը ձեզ, վերանայեք ձեր հայացքները, որովհետև ինչքան վեր ենք լուծում բաժանման, դուք որպես այդպիսին լուրջ պատճառ չունեք։ Բայց միևնույն ժամանակ, վրեժ, իմ համար մի քիչ տարօրինակ էր այն երեխայի հետ կապված եւ երեսին թքելու հանգամանքը Լուսինեի։ Հիմա եկեք լսենք Լուսինեն ինչպես էր առաջին դեմքով մեր նկարող խմբին պատմում դա։ Ամեն կռվի էլ ներկայ մեղել։ Անդադ քֆուրներ եմ լսում, որ պապան, մամային հլոփություն անում, տենց բարեր ասում։ Շատ են ինձ ձեզ խփել, թեթևակի ապտակել։ Ու գորում է, թեթև խփում է, ասում է, որ եթե մամայի բռնածուղով ուղիով գնամ, կկործանվեմ, դրա համար սկսում ենք վիճել։ Իմ մտածելով ես ճիշտ քայլ եմ արել, իսկ իր մտածելով սխալ, թքել է երեսից, ապտակել է, կերպել ամենահարմար տարբերակը տանից հեռանալն է։ Չգիտեմ, որտեղ լինի, մնա թե հեռու։ Ավելի լավ կլինի դրսում ապրեմ, քան թե այս տան մեջ ու այս կռիվների մեջ։ Եղել է դա։
Ապտակել է։ Ապտակել են, բայց ոչ այն ձևի ուժեղ կամ ես իմիջ ձևի։ Իսկ որ երեխան վնասվի։ Ապչունի է Արսեն, ապչունի ուժեղ։ Ինքնապաշտպանում է Արսեն։ Լավ, հիմա ուզում եմ հասկանամ իրականում, բայց ինչ կապ ունի դրա վերլուծությունը։ Դուք թքել եք ձեր երեխայի երեսին։ Մեղք չի քո աղջիկ Արսեն։ Դու շատ լավ գիտես, որ դու դա արել ես։ Դու շատ լավ գիտես, որ դու ապտակել ես, որ դու թքել ես, որ դու բռնարարես, որ դու նեղացրել ես։ Ինչ կապ ունեն երեխաները հերթականությամբ ծնված քեզնից, սիրելով թե չսիրելով, որ դուք այսօր խեղում եք նրանց ապագան, այսինքն ավելացնում եք նոր ընտանիքների համար հումք, որ նորից կհասնեն այս նույն ճակատագրին։ Ես երեխեքին քան անգամ ասել եմ, դու գլուխներ կախեք մանգանում մեծանաք։ Այս ամեն ինչի պատճառով։ Իսկ ինչ ես դու հիմիկվանից այդ երեխեքու կյանքը կոտորում։ Ես չեմ կոտորում։ Ես միշտ էլ ասենք մորն ասել եմ։ Չեմ կոտավորում, ասում եմ պխտորում։ Չեմ պխտորում։ Ես ուզում եմ որ եթե քո մանկահասակ երեխին մի քանի տարեկան նստացնում ես դեմը ու փորձում իրան բացատրել, հասկացնել, ուղեղը մտցնել, որ վաղը մյուս օր ինքը գլուխը կախա մանգալու, դու դրանից քեզ լավ ես զգում։ Չէ։ Ուրեմն այդքանը եթե դու հասկանում գիտակցում ես, Արսեն, դու ինձ արա որպես հայր, որպես տղամարդ, որ քո երեխեն գլուխը կախ չմանգա։ Ես վախում եմ, որ մեր մշակույթի մեջ արդեն նորմալ է բունդերված բռնություն հասկացողությունը, որովհետև խիստ կասկածում եմ, որ քիչ թե շատ զարգացած երկրներում կարող է այսպիսի հաղորդաշարի ընթացքում հանգիստ երկու կողմը խոսեն մեկը մյուսին ծեծելու մասին, խոսեն աշխատանքի գնալու արգելքի մասին, խոսեն երեխայի նկատմամբ բռնություն գործադրելու մասին եւ առավել եւս փնտրել պատճառներ հիմնավորելու դա։ Արդյոք այս ընտանիքը կարող է փրկել իր համատեղ ապրելու հնարավորությունը, կփորձենք պարզել կիսաբացի տաղավարում մի քանի րոպեից։ Այս ընտանիքում մեծացող երեխաները նախընտրում են դրսում ապրել, քան հայրիկի հետ։ Ինչպիսին է իրավիճակը, մենք լսում էինք վերջին 40 րոպեները, վերադառնում ենք տաղավար, այլ այս ամենին հիմնավորում եւ ընթացք տալու համար։ Սա կիսաբաց լուսամուտներն է։ Դուք ո՞նց եք տեսնում հարցի լուծումը գանը։ Անկեղծ, եթե դուք լրացիք, բավական սկզբից ակտիվ էիք, հիմա կարծես Հիմա ես մի բան ասեմ, ես իմ Արսենին ո՞նց ներեմ, ո՞նց ընդունեմ իրան, եթե նա ինքը այնապ ինձ ասես փարոսնել եմ կտրել երեխեքի վես, չէ՞ որ փարոսը ոչ իմն է, ոչ երեխեքին, ոչ իրանա, երեխեքինն է։ Փարոսը կտրելու եմ։ Դեր համար դու մելակով ո՞նց ես երեխեքին պայելու, ոչ իմ բան կարող եք մի կողմ դնել թղթադրամներին վերաբերող բոլոր հարցերը։ Դա դեռ կքննարկենք։ Որոնք են հիմնավոր պատճառները, որ դուք կարծում եք, որ այս տղամարդը ձեր հետ այս կյանքում այլևս անելիք չունի։ Որ նա ոչ մի բանով երեխաներին չի օգնում։ Ասում եմ, ֆինանսական հարցերը դնում ենք մի կողմ։ Որ նա սուտի ինձ խանդում, ուրիշ ոչինչ։ Այսինքն բացի ֆինանսներից, նրա մոտ ամեն ինչ նորմալ է։ Ոչ, ես չի կարա ասի, որ նորմալ է, նորմալ տղամարդ է։ Բա դա եմ հարցնում։ Ոչ, ոչ, ես չեմ ասի, որ նա նորմալ տղամարդ է։ Ինչով է աննորմալ։ Աննորմալ, որ ո՞նց բացատրեմ ձեզի։ Երեխեքին կարմասմած ձեզ գրքին սև նոր տարի են բերելու։ Ինչի՞։ Չեմ անել։ Ինչի՞ մանամ, ինչի՞։ Ինչի՞ է սև նոր տարի բերում, ձեզ հետաքրքիր չի դա։ Որ չի պամ երեխեքին, որ իմ կողմն են, երեխեքին ինչ հետ են ուզում ապրել։ Իսկ հաշմանդամ է Արսենը։ Ներեղություն Արսեն, հա, պատկերացնենք, գանված սայլակին, չի շարժում, չի կարող աշխատել, ոչ մի բանի պիտանի չէ։ Ինչ էիք անելու այդ դեպքում։ Նորից թողնելու էիք նրան։ Այդ արդեն ես չեմ կարա այդ հարցին պատասխանեմ, բայց ես հիմա իրան ոչ մի ներելու բան չունեմ։ Արսեն, դուք սպառնացել եք, որ երեխաներին դուրս եք հանելու տանից։ Ես ոչ թե կնոջը երեխաների հետ մտնակարապար։ Ինքը ասել է, «Ես տունն իմն է, ես այս տնից դուրս եմ գալու»։ Ասել եմ, «Դուրս ես գալի, դուրս արի, եթե չես գտնում, որ կարելի է համերաշխ ապրել, դուրս արի»։ Ավելովը դուրս գաս գնաս առանձին ապրես, եթե երեխեքը ես կամ ասում եմ երեխեքի համար բան չեմ առնում, թող հարցնի, ասի, ես այդքան բան չեմ առնում, թող ամեն իրիկուն գործից գալուց մտնում եմ»։ Լավ, եթե դուք բաժանվեք այնուամենայնիվ ապահարզան, դատարան եւ այլն, երեխաների համար պայքարելու եք,
Հաստատ հա։ Պատրաստ եմ երեքը չեմ հրաժարվում։ Չեմ էլ հրաժարվել։ Չէ, հրաժարվել, չեք հրաժարվելու, որ ուզում եմ հասկանալ տարբերակը։ Շարունակելու եմ նրանց օգնել, օգնելը ձեր պատկերացումներով, թե երեխաները ձեզ հետ են ապրելու, ոչ էս կնոջ։ Դու երեխեքը բանում, կամ դատարան օրենքը որոշի։ Ինչա։ Ես իմ երեխեքին կուզենամ պահեմ։ Ահա։ Ես չեմ ասում իմ երեխեքը թող գնան ուրիշտ ապրեն, ես իմ երեխեքի հետ կապ չունեմ, չունենամ։ Ես իմ երեխին կապրեմ, իմ երեխեքի հետ կապրեմ ու կպահեմ ես իրանց։ Ես իմ երեխեքին չեմ հրաժարվում։ Դուք այսօր բոլորը նստած խոսում են մի բարձրագույն արժեքից, ընտանիքից։ Ոնց անեմ, որ այդ ընտանիքը չքանդվի, այդ ընտանիքը մնա։ Այս երկու անձանց այդ ընտանիքը պետք չի։ Ես ձեզ եմ հարցնում։ Անցավ մի 5 տարի, 10 տարի, ձեր երեխեքը մեծանալու են, ձեզ արդեն ասեն, «Մամ, ինչի պապայից բաժանվեցիք, ի՞նչ եք ասել, ասել եք հացի փռան աշխատողներին ինձ լավություն էին արել»։ Վաղը մյուս օր մտածեց ու այդ փռան տերը ինչ որ մեկ այլ գործ դրեց կամ թողեց գնաց մեկ այլ երկիր ու այդ փուրը փակվեց։ Ինչ եք անելու։ Ինչ եմ անելու։ Ես կտամ եմ։ Չեք մտածելու, որ այդ փուրը իրականում այդքան արժեք ունի։ Բայց ես իմ երեխեքի պատիվը, իմ պատիվը, ես էլ իմ ինքնասիրություն ունեմ։ Գիտեք ինչ կա, ստե ինքնասիրության խնդիր չի։ Ստե ինքնասիրության խնդիր չի։ Ստե ոնց որ ձեզ ասեցին, թե դուք, թե ձեր ամուսինը փորձում եք ձեր կատարած արարքը արդարացնել, պատճառներ գտնելով, անիմաստ իրար հասցեին ցեղ շպրտելով, մեղադրանքներ հնչեցնելով։ Եղեք անկեղծ։ Եղեք անկեղծ։ Հանուն ձեր 3 երեխայի, որոնց վաղը երկուսը տել պատասխան պետք է տակ, որը չեք կարալու տակ։ Ես հարցնեմ երկուսին էլ, տվյալ, բայց անկեղծ պատասխան եմ ակնկալում։ Ներկա պահին սիրում եք ձեր կնոջը։ Ներկա պահին սիրում եմ կնոջս։ Այո։ Եթե ես չսիրեի, սիրելեմ ու կսիրեմ։ Սիրում եք։ Որպես իմ երեխեքի մայր։ Հիմա նույն հարցը ձեզ։ Ես իրան չեմ սիրում։ Վստահ եք։ Այո, վստահ եմ։ Դե դրա համար է կարևոր օրեկան ինչքան բերեց, ոչ թե լիք ընտանիքներ կան, որ կինը միայնակ երկար ժամանակ աշխատում է, բայց ամուսնուն էլ կարողանում է պահել։ Այս հարցն է կա Գայանե ջան։ Արսեն, օրեկան ինչքան ես գումար վաստակում եւ բերում տուն տալիս կնոջը կամ ծախսում երեխաների վրա, անկեղծ ասա, որովհետեւ հասել են դրան։ Կոնկրետ չեմ հաշվի, ասենք Բայց միջին օրեկան ես չեմ կարծնակ միլիոններ են, որոնք հնարավոր չի հաշվել։ Միջին հաշվում մի 3-ից 4000 դրամ։ Տիկին Մեհրաբյան, դու ունե՞մ մտնում 3-ից 4000 դրամ։ Ոչ։ Տիկին Մեհրաբյան, ասում ես ոչ։ Ախր մի րոպե, դու քես ասում ոչ, եթե դու ասում ես իմ բերածը չուտես, այդ մարդկանց ասա։ Ասում եմ իմ բերածը չուտես, որովհետև դու աշխատում ես ու փող չես բերում, դու ոչ մի բան չես անում, գազը ես եմ լսում, ոսնանքը ես եմ մուծում, ջուրը ես եմ մուծում։ Աչքան, էլի ֆինանսականից ես խոսում, մի ոպես մարդիկ ուրիշ հարց են տալի։ Հրապարակավ ասում է Փարոսից կդրելա ինադու։ Բայց բացատրեմ ինչի՞ մարդը։ Ես կողմը ասում է, որ ԶՀ կինն է, հա, բայց շատ մեղքա Արսենը։ Ես լրիվ մամամիտ եմ, ես գալիք եմ, որովհետև ինքը չի համաձայնվում, բայց դուք համաձայն եք, չէ՞ հանգամանքի, որ եթե կա մանիպուլատիվ նման խնդիր, այդպիսի խնդիրը այս մակարդակում, հատկապես երբ նյութն է խնդիրը ամբողջովին։ Արսենի ոչ ինտելեկտուալ զարգացումը, երբ մենք խոսում ենք 3000 եկավ 4-2 բուլկի դեմ եք ա Արգելի Արամյան, հարցս հենց այդ նպատակներ է տապնդու մարդը ասեց, ոչ, իր համար կարևորը նյութը կանն է, վերջ։ Այս դեպքում վերակենդանացնել ես ընտանիքը ուղղակի հետ-հետը։ Ես ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք պայքարում վերջին 50 րոպեները, եւ ամենակարևորը, ինչու եք դուք շարունակում տանջել ձեր երեխաներին։ Բաժանվեք, ամեն մեկը վերցրեք ձեր պարտավորության չափաբաժինը եւ շարունակեք ապրել, մեկը աշխատելով փռում, մյուսը աշխատելով երկաթ գծում, ամեն մեկը ձեր հնարավորության սահմաններում։ Իրականում ես էլ որքան համոզված էի, որ կարելի է ձեր ընտանիքում գտնել հաշտության եզրեր, այսօր գերհամոզված եմ մեր հանդիպումից հետո, որ դա անելը պարզապես անհետեցություն կլինի։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, այսպիսին էր կիսաբաց լուսանկարն այսօր։ Եթե դուք էլ ցանկություն ունեք հարցին լուծում տալու, ձեր մենք պատրաստ ենք միասին նույն ճանապարհին կանգնելու։ 060 50 33 17, սա մեր հեռախոսահամարն է։ Կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։